Արդեն բավականին երկար ժամանակ գազամատակարարումը չկա ամբողջ Արցախի տարածքով։ Բնականաբար ամբողջ հարաբերությունը էլեկտրամատակարարման վրա է եւ դրագեք, որ նաեւ Բերձորի հատվածում մալուխային ադրբեջանցիները վնասել են։ Երևի շրջապակման սկզբի օրերից էլեկտրամատակարարումը Հայաստանի Հանրապետությունից դադարեցված է աճառով դեպի Արցախ։ Այն որ ամբողջությամբ Արցախի վրա է էլեկտրամատակարարումը, դա չի բավականացնում այս պայմաններում և արդեն գրաֆիկը մեծացել է հողարային անջատումների և օրը 6 ժամ հողարային անջատում է, բայց անընդհատ վթարներ են տեղի ունենում և բավական երկար 10-12 ժամ թաղամասերկա հոսանքազրկված լինում, չնայած որ Արցախ էներգոն 24 ժամյա ռեժիմով իրենք իրոք հերոսաբար աշխատում են և հնարավորինս աշխատում են արագ վերացում։ Ամեն դեպքում այս իրավիճակը, եթե երկար տևի, գազամատակարարումը չվերականգնվի, հողարային անջատումները ավելի մեծ ինտերվալներով կլինեն, որպեսզի կարողանան գոնե ձմեռը փոքր թիչ հաղթահարել։ Մարդիկ կենցաղային իրոք շատ ծանր պայմաններում են, կան ընտանիքներ, որ փայտե վառարաններ են դրել, բայց վառարաններ էլ չկան, որպեսզի մարդիկ դեռ բերեն, փայտնի արդեն խնդիր դարձել։ Մի խոսքով կենցաղային խնդիրները բավականին շատ են ու շատ ընտանիքների համար նաև անլուծելի, իսկ այս պարագայում պետական աջակցության հնարավորությունը չկա։ Ինչ վերաբերում է կտրոնային համակարգին, ինքնաստերության հարթ է գնում, ինքը ոչ հերթեր կան, ոչ կուտակումներ կան, կա խնդիր նաև ապրանքի ձեռքբերման այն առումով, որ մարդիկ կան, դիտեք արդեն 4000-ը հատել են նոր գործազուրկերի Արցախում, այսինքն գործընթացը օր-օր ժամ-ժամ ավելանում է, շատ տնտեսվարողներ փակում են ուղղակի իրենց խանութները, չեն կարողանում այլևս աշխատել այս պայմաններում։ Եվ այդ պատճառով նաև շինարարությունն է կանգ առել շատ տեղերում, գործազրկությունը բավականին մեծ աճ է գրանցել և ընտանիքները կան ընդհանրապես աշխատող չկա, այսինքն իրենց համար խնդիր են նույնիսկ կտրոններով ապրանք ձեռք բերել։ Սոցիալնախարարը խոստացավ, որ ժամանակներս կկարգավորի այդ հարցը, չգիտեմ ինչքանով արագ, բայց արդեն իսկ ուշանում է ընտանիքներին, որոնք զրկված միջոցներից դրամական ինչ-որ աջակցություն տրամադրվի կառավարության կողմից, որպեսզի մարդիկ գոնե կարողանան առաջին անհրաժեշտության ապրանքները ձեռք բերել, նաև հաց, որտեղ շատերը այսօր արդեն հաց գնելու խնդրի առաջ են կանգնած։ Իսկ ապրանքատեսակներից բրինձը մի մասը պաստորեն տարբեր ընկերություններից է ձեռք բերվել, մի ընկերությունը ամեն դեպքում չեմ ուզում որակումներ տամ, բայց սա անբարո առարկ էր նման ապրանք ուղարկել Արցախ, իհարկե դա գնել էր, նումներով էր կատարվել, և գումարի դիմաց պաստորեն այսպես նամ շատ բրինձերին ուղարկել, որը և վաճառվել էր բնակչան, հետո արդեն բողոքներից հետո կառավարությունը ևս արձագանքեց, հիմա հետ են հավաքում ժողովրդից և փոխարինում ավելի որակյալ բրինձով։ Միակ խնդիրը սա է, իսկ մնացած աղաղումներով ինքը հարթ ընթանում է այդ գործընթացը, որևէ խնդիր չկա։